Հայրենակիցներ ջան, եկեք ձեզ ներկայացնեմ Սամվել Կարապետյանի 5 քայլերը դեպի ուժեղ Հայաստան։ Այս QR կոդով կարող եք անցնել եւ ամենայն մանրամասնորեն ծանոթանալ ծրագրին։ Առաջինը՝ 300 հազար նոր աշխատատեղ, երկրորդը՝ զրո հարկ փոքր բիզնեսին, երրորդը՝ 20% էժան դեղորայք բոլորի համար, չորրորդը՝ բերքի երաշխավորված մթերում գյուղերում եւ հինգերորդը՝ 20 հազար նոր էժան բնակարան առավել եւս մարզերում։ Եկեք ֆիքսենք մենք հիմա ինչ ունենք։ 23 եւ ավել տոկոս ունենք աղքատություն, 500 հազար մարդ գործազուրկ է։ 300 հազար նոր աշխատատեղերը շատ մեծ խնդիրների լուծում են տալու։ 84 հազարը լինելու է արդյունաբերական ոլորտում, մարզերում։ Մարդիկ հնարավորություն են ունենալու աշխատանքի։ Մարդիկ ստիպված չեն լքելու իրենց գյուղերը, իրենց հայրենիքը։ Մարդիկ հնարավորություն են ունենալու վերադառնալ հայրենիք արտագնա աշխատանքից, լինել իր ընտանիքների գլխին, իրենց երեխաների գլխին, իրենց ընտանիքներում առոք-փառոք ապրեն, իրենց տան կողքին աշխատեն եւ արարեն։ Այսպիսով, մենք ոչ միայն աշխատատեղեր ենք ապահովելու, այլ ապահովելու ենք հայկական ապրանքի արտահանումը, ունենալու ենք ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ։